Baron Parsian վերջին շաբաթների ընթացքում դոլարի փոխարժեքը գահավիժում է։ Այն ինչով է սա պայմանավորված, որոնք են գործոնները։ Դոլար դրամ փոխարժեքի վրա բազմաթիվ գործոններ են ազդում ներքին եւ արտաքին։ Ակնհայտ է, որ ռուս-ուկրաինական հակամարտությունը լուրջ ցնցումներ է առաջացրել համաշխարհային շուկայում, այդ թվում նաեւ արժույթային շուկայում։ Այս պահին դոլարը եւ եվրոն կտրուկ արժեզրկվել են համաշխարհային շուկայում։ Սա նաեւ գիտակցված քաղաքականություն է, նպատակ ունեն, որ խրախուսեն արտահանումը Ամերիկայի Միացյալ Նահանգներից եւ Եվրոպայից, որքան դոլարը եւ եվրոն լինի արժեզրկված, այնքան արտահանումը ավելի կմեծանա, դա կնպաստի այդ երկրներից արտահանմանը։ Սա մի գործոն, որ ազդում է այս պահին մեր ներքին շուկայի փոխարժեքի վրա։ Դրան գումարած նաեւ մենք ունենք ներքին գործոններ։ Առաջինը այն է, որ տնտեսական ակտիվությունը, տնտեսական գործընթացները դանդաղել են կամ սառեցվել են, սրա արդյունքում դրսից եկող սարքավորումների, ապրանքների նկատմամբ պահանջարկը կտրուկ նվազել է։ Բիզնեսմենը, որ պետք է բանկից դոլար առներ, փող ուղարկեր դուրս, որ այդ ապրանքը գար, սարքավորումը գար, հիմա ըստ էության սառեցրել է այդ գործընթացը կամ ընդհանրապես հրաժարվել է, քանի որ գնողունակ պահանջարկ այս պահին չունեն, հիմնականում սպառվում է լայն սպառման ապրանքները, սննդամթերք եւ այլը, մարդիկ գումար չունեն, որ կարողանան ենթադրեն հագուստ, զարդեր, սարքավորումներ եւ այլ ապրանքներ գնեն։ Եվ սրա արդյունքում բանկերի մոտ առաջացել է դոլարի ավելցուկ, բանկերի մոտ կա բավականին շատ դոլար, որոնք չեն կարողանում իրենք իրացնեն։ Սովորաբար բանկերը օրվա կտրվածքով 30-ից մինչև 40 միլիոն դոլարի չափով շոշանառություն են ունենում, այս պայմանությամբ մոտ 10 միլիոնի չափով ավելցուկ կա բանկերում։ Սրա արդյունքում դոլարի փոխարժեքը գնալով նվազում է։ Դոլարի փոխարժեքի նվազումը կամ նույն եվրոյի փոխարժեքի նվազումը մեծ հարված է հասցնում մեր արտահանողներին։ Մեր արտանողները արդեն դուժել են մեկ անգամ ռուսական ռուբլու արժեզրկումից։ Հիշեցնեմ, որ ռուսական ռուբլին մարտ ամսվա ընթացքում արժեզրկվեց մոտ 50-ից 60%-ով, սրա արդյունքում արտահանումը կտրուկ նվազեց, դեռև դրա մասին է նաև պաշտոնական վիճակագրությունը փաստում, որ մենք մարտ ամսին ունեցանք 12.2% արտահանման անկում փետրվարի նկատմամբ։ Հիմա հաստորեն մենք կորցրեցինք կամ կորցնում ենք ռուսական շուկան, այս դոլարի կամ եվրոյի արժևը զրկումից կորցնում ենք նաև եվրոպական եւ ռուսական եւ ամերիկյան շուկաները։ Այսինքն մեր արտանումը բավականին լուրջ հարվածի տակ է ընկել, մի կողմից ռուսական, մի կողմից արևմտյան երկրների շուկաները կորցնելով։ Արտանողները, որոնք իրենց հաշվարկների հիմքում դրել էին օրինակ դոլարի դեպքում 4.90-4.95, հիմա 460-ի հաշվարկը պետք է անեն։ Ստացվում է մի իրավիճակ, որ արտանողը, որ 1000 դրամ ծախս է կատարել, հասցրել է օրինակ այդ ապրանքը, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգներ, դա վաճառել է 2 դոլարով, 2 դոլար, որ բերում է Հայաստան, դառնում է 920 դրամ, ոչ 1000 դրամ։ Ինքը հաշվարկ էր արել, որ 1000 դրամ պետք է դառնա։ Այսինքն այստեղ ինքը մոտավորապես 8% չափով, 8-ից մինչև 10% չափով ինքը կորուստ է ունենում զուտ փոխարժեքի տատանումների արդյունքում։ Արտաժութային ռիսկը բավականին մեծ է։ Մտահոգիչ է, որ 1 ամսվա կտրվածքով 530-ից դոլարի փոխարժեքը հասել է 460-ի։ Ակնհայտ է, այս իրավիճակում մեր արտահանողները մեծ կորուստներ են ունենում, լրացուցիչ ռիսկեր են ունենում, եւ երկար այս կուրսը պահպանվելու դեպքում մեր տեղական արտադրությունը մեծ կորուստներ կունենա, քանի որ երկարաժամկետում ներկրողները շահում են այս իրավիճակից, ներկրվող ապրանքների գները էժանանում են, եւ նրանք կարող են օրինակ ավելի էժան գնով վաճառել մեր շուկայում, օրինակ Թուրքիայից եկավ հագուստը այս պայմանում ավելի էժանանում, կամ Եվրոպայից եկած մթերքը ավելի էժանանում, քան տեղական մթերքն է։ Իսկ մենք մի կոմից ունենում ենք, օրինակ, մեր տեղական արտադրանքի գների աճ, կոմունալներն են աճը,
electroenergian, gază, ջուրը եւ այլն, մեր տեղական արտադրանքի գները աճում են, ներկրվող ապրանքների գները նվազում են։ Ակնհայտ է, որ մեր տեղական շուկան, մեր արտադրողները, մեր հայրենական արտադրողները կորցնում են։ Սա բավականին մտահոգիչ իրավիճակ է, եթե այս իրավիճակը երկար տևի։ Ռուս-ուկրաինական հակամարտությունը նոր է սկսել, իսկ տնտեսական բաժամիջոցները տարիներ են տևելու։ Հայաստանի տնտեսության վրա այդ բացասական ազդեցությունը տևելու է դարձյալ տարիներ։ Հայաստան ավելի շատ կզգա իր վրա, իր մաշկի վրա մի 5-6 ամիս հետո, արդեն իսկ բացասական միտումները զգացվում են։ Առաջի երամսյակի հաշվարկով մենք ունենք 9.6% տնտեսական ակտիվություն, որը հունվար-փետրվարի նկատմամբ նվազել է մոտավորապես 24%-ով, այսինքն տնտեսական ակտիվությունը դանդաղում է։ Հատկապես մտահոգիչը այն է, որ գյուղատնտեսության ոլորտն է անկում գրանցում։ Պաշտոնական վիճակայությամբ առաջի երամսյակում մենք ունենք 5.4% գյուղ ոլորտի անկում, սա մեր արտահանվող ոլորտն է։ Մեր արտահանման մեջ գյուղմթերքը գլխավոր դերակատարներից մեկն է, դա լինի Եվրոպա, դա լինի Ռուսաստան, թե այլ երկրներ։ Մենք եթե տեղում գյուղմթերք քիչ ենք արտադրում, հետևաբար նաև քիչ ենք արտահանելու, և տեղական մթերքները թանկանալու են։ Իսկ մենք բավականին լուրջ խնդիրներ ունենք այս տարվա ընթացքում, և այդ խնդիրները էլ ավելի են սրվելու։ Այս պայմանությամբ կառավարության տնտեսական քաղաքականությունը իրեն չի արդարացնում, չի կարողանում լուծել առկա խնդիրները, իսկ դրանվարկային քաղաքականությունը, որ կենտրոնական բանկն է իրականացնում, հետապնդում է թիվ 1 խնդիր։ Այս դոլար դրամ փոխարժեքի պատճառներից մեկը այն է, որ կենտրոնական բանկը փորձում է լուծել իր խնդիրը, միակ խնդիրը գների կայունության ապահովումն է։ Ինքը պետք է ապահովի 5.5% գնաճ այն դեպքում, երբ հունվար մարտ ամիսներին գնաճը կազմում է 7.8%, այսինքն մոտ 2.3% ավելի շատ։ Կենտրոնական բանկին ձեռ է տալիս, որ դոլարը արժե զրկվի, քանի որ ներկրող ապրանքների գները կիշտ են դրանում երկարաժամկետում, և իր մակարդակը կունենա 5.5%, բայց դրանից մեր տնտեսությունն է տուժում, տեղական արտադրողները, մեր ազգաբնակությունը, որոնց եկամուտները կախված են դրսից, մարդիկ Ամերիկայի Միացյալ Նահանգներից գումար են փոխանցում Եվրոպայից, գումար են փոխանցում իրենց ընտանիքներին, ստացվում է իրավիճակ, որ Եվրոն փոխում են, դրամ են վերցնում, և դրամով ավելի քիչ առևտուր են անում, քանի որ ապրանքների գները բարձր են այն ամենայնիվ։ Եվ նրանք տուժում են և դոլար դրամ փոխարժեքից, և գնումներ կատարելից։ Միանշանակ ունի պետությունը այդպիսի գործիքակազմ, դա տնտեսական քաղաքականությունն է, ներդրումային քաղաքականությունը, որ այս պահին ուղղակի գոյություն չունի։ Կառավարության որոշումները իներցիոն բնույթ ունեն, իրավիճակային են, նրանք այս տարվա հակաճգնաժամային փաթեթը չունեն։ Ակնհայտ է, որ այս տարի մենք ունենալու ենք կանխատեսվածից շատ ավելի ցածր տնտեսական աճ, կամ հնարավոր է նույնիսկ անկում ունենանք։ Արդեն իսկ միջազգային կազմակերպությունները Հայաստանի տնտեսական ակտիվությունը այս տարվա համար կանխատեսում է 1-2%, բայց կառավարությունը ոչինչ չի անում, որպեսզի նույնիսկ այդ 1-2%-ը պահպանի։ Հակաճգնաժամային ծրագրեր այս պահին ուղղակի գոյություն չունեն։ Կառավարության հիմնական հույսը, որ այս ճգնաժամը կարող է իր վրայով անցնի և նրանք չզգան սրա ազդեցությունը, բայց այդպես չի լինելու։ Մենք պետք է պատրաստվենք հնարավորինս քիչ կորուստներով այս իրավիճակից դուրս գալու նպատակով, բայց կառավարության այս պահին ավելի շատ քաղաքական խնդիրներն է հետաքրքրում, կամ սոցիալ-տնտեսական, և շատ հաճախ կառավարությունը պատվերներ է իջեցնում վիճակագրական մարմիններին, ֆինանսական կանխատեսումներ իրականացնող մարմիններին, որպեսզի կարողանա իր քարոշչական թեզը տանել։ Օրինակ, օրերս վարչապետը հայտարարեց, որ մենք 15% աշխատավարձերի աճ ենք ունենալու, այն դեպքում, երբ որ պաշտոնական վիճակագրությունը չի հրապարակվի, սա ըստ էության պատվեր է վիճակագրության կոմիտեին, որ համապատասխան քանակությամբ աշխատավարձի աճ ապահովել։ Բացի այդ, նույն կառավարությունը, տեսնելով, որ տնտեսական վատթար ցուցանիշներ կան, դարձյալ փորձում է ճնշումներ գործադրել պետական մարմինների վրա, որ վերանայեն իրենց կանխատեսումները։ Ըստ իրենց, եթե օրինակ 2%-ի փոխարեն պետական մարմինը նշի օրինակ
5 տոկոս դա դրական սպասումներ կառաջացնի տնտեսության մեջ։ Նրանք մոռանում են, որ ներդրողները հիմար չեն եւ լավ հասկանում են կեղծ եւ իրական տվյալներն ու կանխատեսումները։ Նրանք ոչ միայն կարդում են մեր կանխատեսումները, այլ նաեւ միջազգային տարբեր ընկերությունների մասնավոր եւ պետական ընկերությունների վերլուծությունները, եւ նրանք տեսնում են, որ Հայաստանի սոցիալ-տնտեսական վիճակը բավականին մտահոգիչ է։ Կառավարությունը պետք է առաջին հերթին նոր տնտեսական հակաճգնաժամային քաղաքականություն մշակի իր ծրագրերով։ Երկրորդը նաև վերանայի դրավարկային քաղաքականությունը։ Կենտրոնական բանկի թիմը քննիե գների կանոնությունը, ապահովելը ստացան քարուքանդեանում մեր տնտեսությունը։ Մենք պետք է հասկանանք, որ մեր դրամը ոչ թե պետք է արժևորված լինի, այլ պետք է մրցունակ լինի մեր արտահանողների նպաստի, որ կարողանանք այդ արտահանումը կազմակերպել։ Անշուշտ նաև շատ կարևոր հանգամանք է մեր գյուղատնտեսության զարգացումը։ Գյուղ ոլորտը, որ անկում է գրանցել անցած տարի, այս տարի պետք է այդ անկումը կասեցնել։ Այդ անկումը շատ հեշտ, շատ դժվար է կասեցնել անշուշտ, բայց այդ ուղղությամբ պետական նոր ծրագրերի կարիք ունի։ Տարիներ շարունակ կառավարությունը գնում է այն տրամաբանության, որ եկեք սուբսիդավորենք գյուղատնտեսական վարկերը, դա կնպաստի գյուղ ոլորտի զարգացման, բայց արդեն տարիներ շարունակ այդ ծրագրերի արդյունավետությունը շատ ցած է։ Այսինքն կառավարությունը պետք է ուղղակի սուբսիդիաներ տրամադրի գյուղատնտեսներին, ոչ թե բանկերին կամ վարկերին։ Այստեղ պետք է փոփոխությունը կատարվի ամբողջությամբ, եւ նաեւ շատ կարեւոր է, որ կառավարությունը մեկտեղի Հայաստանի, Սփյուռքի մտավոր կազմակերպական ներդրումային ներուժը։ Մենք այս ճգնաժամից միայնակ չենք կարող դուրս գալ, դա լինի իշխանությունը, ընդդիմությունը, դա լինի մասնագետները կամ բիզնեսմենները, մենք բոլորս ստերության աշխատելու տեղ ունենք, եւ այստեղ իրոք մեծ դաշտ կա։ Եթե չկարողանանք մեր ռեսուրսները հավաքել մեկտեղել, մենք ավելի մեծ կորուստներ ենք ունենալ, ինչպես 2020-ին ունեցան։ 2020-ին մենք ունեցանք 7.4% կորուստ, այն դեպքում, երբ որ համաշխարհային կորուստը կամ անկումը 3.4% է։ Իսկ կառավարությունը ամբողջությամբ պետք է անցնի հակաճգնաժամային կառավարման, հաշվի առնելով այն, որ համաշխարհային պրոցեսները բավականին վատ սցենարով են գնում, տնտեսական իրավիճակը բավականին խտրահարույց է, եւ նոր բացական ցնցումներ են գալու դեպի Հայաստան։ Մենք պետք է փորձենք դիմագրավել այս ամենին միասնաբար։